Ուրեմն 20 տարի տեղեկատվական պատերազմում եմ, չէ՞։ Այս վերջի տարին հոլովակներ եմ անում, դեմքս տեսնում եք, բայց մինչև այդ ես գրում էի իմ հանրային էջերում նույն բանը։ Ուրեմն երբ որ Քոչարյանի ժամանակ էր, ես իրա դեմ էի։ Բայց երբ որ ինչ-որ մի բան էր կատարվում ղեկավարության կողմից կամ ընդհանուր երկրում ու դա հայամետ էր, քանի որ իմ էջս տեղեկատվական պատերազմի էջը, ես դրա մասին գրում էի։ Ու ես Քոչարյանի դեմ լինելով ինձ գալիս էին խև մարդիկ, որոնք չէին հասկանում ու գրում են վայ դու քոչարանական ես, տես դու ես մի բանը գրել ես, որ պետությունը իբր թե արել է, իբր թե լավ բան է արել, ուրեմն դու քոչարանական ես, այդ սուտ ատենց չի։ Չէի կարողանում բացատրել այդ մարդկանց ինչի եմ անում։ Տեղեկատվական պատերազմը ունի իր կանոնները, ինչ որ ես անում եմ, դա Հայաստանի համար է, դա հայամետ է։ Չէ, չէին հասկանում։ Հետո Սերժ եկավ ու ես էլի Սերժի դեմ էի։ Բայց մի բան էր լինում, ես գրում էի ղեկավարության կողմից իբր թե, տենց էին ընկալում։ Բայց դա հայամետ էր, Հայաստանի համար էր։ Բայց լինում է, չէ, որ անգամ այն ղեկավարը ում դեմ դուրս ես գալի միտինգի, ինքը նենց մի բան է անում, որ տեղեկատվական պատերազմում դա շահավետ է օգտագործելը։ Ես դրա մասին գրում էի, գալիս էին, դու սերժական ես։ Պրիչոմ գրում են մի մարդու, որը ես այնքան ինդիվիդուալն եմ, որ չկա տենց մարդ, ում կարելի է ինձ ասել, որ ես իրանական կլինեմ։ Ոչ, այդ դուք կարաք էռնայական լինեք, ես չեմ կարա լինեմ, ոչ միական։ Ես իմ սեփական մտածելակերպ այնքան շատ ունեմ, տենում եք, չէ, ձենս կտրվել այսօր այնքան եմ խոսացել, ձեր հետ չէ ուրիշ տեղեր։ Բայց ես չեմ կարա ոչ միական լինեմ, հասկանում եք, ես այդ մարդը չեմ, ես չունեմ կումիրներ ու ես չունեմ իդոլներ։ Իմ համար Սերժը, Քոչարյանը, Լևոնը, Նիկոլը ուղղակի մարդիկ են, պրոստ այսենց ոնց որ հարևանս, ոչ մի ուրիշ բան։ Այսօր իրանք այդ պաշտոնին են, վաղը չկան։ Ես ընդհանրապես չունեմ այդ կումիրի զգացողությունը։ Փոքր ժամանակ էլ չունե ես այդ բաները, որ պատերին կպցնում էին, այս նկարչի երգչի նկարը, այն նրան, սիրան են սիրահարվում։ Ես դες բաներ չունեմ։ Մարդը մարդ է իմ համար, պրոստը, ես այդ իստերիկան չունեմ, գնամ Քիմ Կարդաշյանի հետ նկարվեմ, վայ, տեսեք իր այդ Вообще մտքովս չի անցնում։ Եթե հանդիպեմ, մենակ այն բաներից կխոսամ իր հետ, որ Հայաստանին հայամետ ու մեր օգտին լինի, բայց այն, որ իր հետ նկարվեմ, ուշքս գնա տես բաներ չունեմ։ Մանավանդ ու դուք գալիս եք ինձ ասում եք, դու սերժական ես երևի, ինչա որ ես ինչ որ մի բան եմ գովել այդ պահին, որը Հայաստանի կողմից է։ Բայց չէ, քանի որ Սերժին ես ինքս չէի սիրում, ուրեմն վсё, ինչ որ կատարվում է Հայաստանի հետ լավ, չպետք է խոսենք դրա մասին, որովհետև պետք է ասեն սերժական է, բայց դու գիտեք, ես թքած ունեմ, ով ինչ կխոսա։ Ես էլի գրում էի։ Հիմա նույնը Նիկոլինն է։ Լսեք, ինձ Նիկոլը вообще չի հետաքրքրում։ Փոխեք, ուզում եք, փոխեք։ Ես ձեզ չեմ խանգարում, ես ոչ կողմ եմ, ոչ դեմ եմ, ոչ մի բան, բայց եթե ինչ որ մի բան է եղել իրա ժամանակ, իրա օրոք, Նիկոլի օրով, որ ես համարում եմ Հայաստանի համար լավ է ու կարող եմ օգտագործել, որպիսի մեր հարևաններին մռմռացնեմ, ես դա գրում եմ։ Ու դուք գալիս եք ու խորանում եք Նիկոլականը, Էռնան Նիկոլականը։ Իրոք այդ ուղղակի դուք չեք հասկանում։ Երբ որ մեր հարևանները Սերժի նկարները դնում էին ու ձեռ էին առում, տիպը գեշ տղամարդ է, էսա էնա, ես իրան պաշտպանում էի, ես իրա դեմը լինելով, ես իրա դեմ միտինգների դուրս գալիս, բայց ինտերնետում ես իրան պաշտպանում էի ու ձեր նմանները էլի չէին հասկանում ու գալիս էին ասում են Էռնա, դու սերժական ես, բա գնում ես միտինգի, բա ինչ ես իրան պաշտպանում, ոնց այդ խևերին բացատրես, որ ես չեմ պաշտպանում Սերժին, ես հային եմ պաշտպանում Թուրքից, հասկանում եք, ես հայ տղամարդու անունն եմ պաշտպանում Թուրքից, ինչ է կատարվում մեր մեջ տանը, երկրում մեր տանը, դա մեր գործն է, բայց ով է, ում դրանշունն է թուրքը, որ հայ տղամարդու ձեռ առնի, նկարը դնի ու ձեռ առնի։ Դրա համար ես ձեզ արգելել եմ իմ էջում մեկի նկարը դնեք։ Ես այդքան
Մարգարիտը Սիմանյանի դեմ եմ խոսացել ու համարում եմ իրան առաջի թշնամին հայ ազգի, բայց ես չեմ թողում, որ դուք դնեք իր նկարներով իրան ձեռ առնեք, որտեվ դա իրան չեք ձեռ առնում, դա մեզ եք ձեռ առնում։ Ինչի դուք այդ պարզ բանը չեք հասկանում, որ դուք ձեռ եք առնում հայ կնոջ կերպարը, որ դնում եք իր նկարը ու գրում եք գեշա։ Ում եք ձեռ առնում։ Մեզ հայ կանանց ասում եք, որ հայի գենը գեշա, հայ կինը գեշա, վերջ։ Բոլորը տենց են ընկալում, ոչ մեկը չի ասում, այ գիտեք, այս հայերը իրան ձեռ են առնում, ուրեմն իրանք է չեն սիրում, ոչ, իրանք ասում են ձեռ առնելու բան են հայ կանայք բոլորը միասին, դուք ձեռ առեք իր արածները, դուք քննադատեք իրանց ասածները, բայց դուք ձեռ եք առնում իր տեսքը ու կպնում եք մեզ բոլորիս, մեր հայի գենին, որը ես ամեն օր նկարագրում եմ։ Նույնն էր Քոչարյանի ժամանակ, ես այդքան Քոչարյանի դեմ միտինգների եմ գնացել, ես ջահել աղջիկ էի, որ գնում էի իր միտինգներին այն ժամանակով, բայց ես իրան պաշտպանում եմ թուրքերից։ Նույնն էլ հիմա Արցախում նստած, ես Արայիկի դեմ եմ խոսացել, երբ որ Արայիկը վիբռներ էր անում, Արցախի պրեզիդենտը, ես դեմ էի, ես հիշում եք, ով որ ճանաչում էր, գիտեր, ես իրա դեմ եմ գնացել, բայց ես հիմա ամեն ինչ անում եմ, որ իրան հանեմ, դե ես ոչ մի չեմ կարողանում, բայց ինչքան կարող եմ, խոսում եմ դրա մասին։ Նրա համար չէ, որ ինքը, դուք ասում եք ինքը կոռուպցիոներ էր, լսեք, իրան նստացրել են մենակ հայ լինելու համար։ Մենակ հայ լինելու համար։ Ու դրա համար մենք պետք է հանենք բոլորին։ Դուք թողել եք թուրքը հային դատի։ Հետո էլ ասում եք, որ ինչի է մեր մոտը սենց, եթե դուք թողում եք թուրքը հային դատի, վաղն էլ ձեզ են դատելու։ Չգիտեմ, այսքան բացատրում եմ, բայց էլի տեղ չի հասնելու, էլի վաղը նույն մարդիկ կգան ու կասեն, դու գրել ես, ես գրելու եմ, այն ինչ որ համարում եմ, որ մեր հարևանների լավ տեղին կպնումը ու լավ մռմռացնումը, դա գրելու եմ, որտեղ սա տեղեկատվական պատերազմ է։ Եթե ես կարամ նենց անեմ, որ իրանց կարտիզոլը բարձրանա ու իրանք հիվանդանան սատկեն, ես դա անելու եմ, իսկ դուք չեք հասկանում։ Ես փորձում եմ ամեն կերպ ձեր գարմոնի շարժը, դոֆամինը, ամեն ինչը բարձրացնեմ, որ դուք ձեզ լավ զգաք, որ մեր հայ ազգը առողջ լինի, լավ լինի։ Մենակ իմ տեսքից իրանք արդեն կարտիզոլով վեր են ընկնում, տաքություններ է բարձրանում, շաքարն է բարձրանում, դավլենյանն է բարձրանում, մենակ դա արդեն մեծ գործ է։ Չկան հիվանդություն են ստացել իմ պատճառով։ Իսկ դուք գալիս եք ինձ խանգարում եք։ Ես այդքան հետաքրքիր պոստեր եմ անում, այ ժողովուրդ, ինչի եք եկել այդ պոստին դուք կպել, այդ աշխատավարձը կոնտրակտների։ Կբարձրանա շատ լավ է, չի բարձրանա, ինչ ասենք։ Բայց ինչի կտենց խորացելը տեղ, ինձ էլ հլա անուն եք կպսնում, այդ պրոստը մոտս լինեիք էլի մի հատ սենց չփելախտ է դրա համար, նես չի որ վրես ազդում, հա էլ գրում եք, բայց իմաստը, վերջապես հասկացեք, վերջապես հերիք է իրար անուն դնեք ու իրար ասեք ով ումական է, սա տեղեկատվական պատերազմի էջ է իմս, չեք հասկանում դա, այդ հարցը գնացեք ուրիշ տեղ լուծեք, այդ հարցը ուրիշ տեղ քննարկեք, ընդեղ ասեք, որ հա սուտ է, պրիդվիբռնիա, ճիշտ չի, բայց ինչի եք եկել տեղեկատվական պատերազմի էջում թուրքերի մոտ գնում, այ որ դուք գրեցիք թուրքերը դա իմացան, այ ինձ խոսացնում եք, ես այնքան բան կա, որ ես չեմ ուզում դրա մասին խոսամ, ես էլ չէի ուզում, այսքան ժամանակ հա պաղում եմ ասեմ չխոսամ, բայց իրանք դնում են սաղ թարգմանում են հիմա արդեն իմացան, ինչի եք դուք այդ հարցը իմ էջում լուծում, չեմ հասկանում, ես պոստ եմ դնում, որ մեր ազգը առաջ տանեն, որ մեր ազգի մասին լավ խոսեն, որովհետև իրանք ամենտեղ վատը, սուտը խոսում են, այնքան սուտ բաներ են խոսում մեր մասին, որ մենք պարտավոր ենք մեր ճիշտը առաջ տանենք, դուք չեք թողում այդ տնաշեններ, մի հատ բան եմ գրում, չէ, գալիս եք, չէ, ատենց չգիտես, մեր մոտ լիքը վատ բաներ կա, այն մարդ վատ բաներ կա իրար հետ խոսացեք, հերիք չի դուք ձեր կուխնյայում եք սաղ օրը վատ բաներ խոսում, հերիք չի դուք խանութում եք սաղ օրը վատ բաներ խոսում, հերիք չի սաղ էջերում եք վատ բաներ խոսում, այդ տնաշանները, եկել եք իմ էջում եք խոսում իմանալով, որ սաղ օրը իրանք թափած են, իրանք պաստիս են լինում իմ էջերում, խոտակերները, ինչի եք իրանց բերանները բացում մեր վրա, ինչի եք դրանց հաչացնում մեր վրա, ուրիշ տեղ խոսացեք, ամեն ինչից բողոքում եք, լավ, բողոքեք,
ուրիշ տեղ բողոքեք, մի քիչ հասկացեք, որ իմ էջը այդ տեղը չի։ Ամեն անգամ բացատրում եմ, ամեն անգամ անտեսում եմ, չէ, էլի գալիս եք ու գալիս եք ու գալիս եք։ Այդ տնաշուններ, մի բանով օգնեք, մի խանգարեք։